Ձեզ Իրավունք TV-ն այսօր հյուրընկալել է գրողների միության նախագահ Էդվարդ Միլտոնյանին։ Շնորհակալություն։ Շնորհակալ ենք ձեր գրալստյան արտիվ։ Պարոն Միլտոնյան, դուք ձեր ստեղծագործություններում անդրադարձել եք հայ-թուրքական հարաբերություններին, մոտենում է ապրիլի 24-ը։ Այդ օրը նախ ես որ փոքր էի, ավագ եղբայրս գրող էր եւ 50-ականի վերջերից եւ այլն մեր տանը նախ արդեն այդ թեմայով գրքեր կային ցեղասպանության, հրատարակվել էր Պարուշ Սևակյան լռելի զանգակատունը, Շիրազի գրքերից կային եւ այլն, եւ փաստորեն մեր տունը, որ գրողներ էին գալիս ու անվերջ այդ զրույցներն էին այդ թեմայով, իսկ 60-ականներին, 65-ը դես 13 տարեկան էի, այն տարիքը չէր, որ մասնակցեի այդ բաներին, հա, ուղղակի Սարի թաղն էր մի քիչ քաղաքի կենտրոնից դուրս էր, համենայն դեպս բոլոր արձագանքները մեր փողոցում, մեր տանը, անվերջ այդ մասին էր խոսակցությունը, դա մի գիտեք ինչ թեմա բառը չեմ ուզում ասել, դա ոչ թե թեմա է, դա մեր կենսագրությունն է, մեր ճակատագրի մի դաժան մասն է, որ ուզես թե չուզես, քո ենթագիտակցության, անգիտակցության, քո գիտակցության մեջ ինքը հոլովվում է, ինքը այրվում է, կրակվում է եւ փաստորեն դա դառնում է բանաստեղծություն, նկար, երաժշտություն, մեր մշակույթը ես չեմ պատկերացնում առանց այդ հիշողության եւ փաստորեն մեր պապերն են եկել Արևմտյան Հայաստանից, բայց 1828 թվականին, այնպես որ հիշողությունը մեր կենսագրության ոչ միայն զուտ կենցաղային, այլ պատմական հիշողություն է, պատմական եւ գրականությունը, արվեստը չի կարող դրա կողքով անցնել, ես իմ առաջին գրքից սկսյալ գրել եմ եւ այդ թեման հնչեցրել է մինչեւ իմ վերջին գրքերը, վերջին եւ պոեզիայում եւ արձակում, ուրեմն համենայն դեպս նաեւ հավաքվեց մի ժողովածու շրված զարդանախշ, որը հիմնականում հենց այդ ասելիքի շուրջ է, այդտեղ իմ պոլիս պոեմն է, այդտեղ ուխտագնացություն իհալեպ այդ պոեմն է եւ տարբեր բանաստեղծական շարքեր Սարի թաղի մեր միջավայրից սկսյալ, որտեղ Սարի թաղի բնակչության մի մասը հայրենադարձներ էին եւ նրանց այսպես ասած երկի, նրանց խոսքի, նրանց ապրումների մեջ եղեռնի թեման կար, խոսքը կար, որտեղ մի մասը Հալեպից երեկ է, մի մասը Դամասկոսից, մի մասը Պոլսից, մի մասը Բաղդադից եւ Ֆրանսիայից էլ կային տարբեր տեղեր, ասենք Արևմտյան Հայաստանից, որ լքվել գնացել էին, ուրեմն քշվել էին այդ երկրից, ուրեմն նրանք այդ տարբեր երկրներում ապրելով, բայց բնականաբար իրենց մեջ այդ ամբողջ ցավն ու մուրմոկը կար, իրենք բերել էին իրենց հետ եւ իմ ընկերները, մեր թաղեցիները, որ շփվում էինք անվերջ այդ թեմայի մեջ, կարծես ես մեծացա 70-ական թվականներից հետո այդ թեմայի ոչ հրատապ լինելն է, մենք տեսնում ենք մեր գրականության մեջ, դա ինչի՞ց է։ Դա շատ բարդ ասելիքի խոսք պիտի լինի, վելուտական, ես փորձել եմ որոշ այսպես ասած գաղափարներ այդ առումով հրապարակել, տարբեր իմ հոդվածներում կան, ուրեմն ինչ եղավ, ինձ այսպես ա թվում, ձա վերջնական իմ, ես ճշմարություններ չեմ բարբարում, բայց նկատառումը սա է, սովոր էինք մեծ պոեմների, ասենք Շիրազի Դանթե, Հայոց Դանթեական, Պարուչ Սևակի անորելի զանգակատուն, Արցակում
երեկները չխոնարվեցին Ստեփան Ալաջաջյանի, Մահարու, մյուս գործերի, հա, Սիլվա Կապուտիկյանը ուներ պոեմներ եւ մեր տարբեր գրողներ գրել էին, բայց իհարկե երիտասարդ սերունդը 60-ականների, 70-ականների, Ռազմիկ Դավյանը գրեց իր Ռեքվիեմը, բայց ինչ եղավ, եղավ մի բան, որ այդ հսկա ծավալ պոեմներով այլևս կարծես թե թեման ինքը իրեն պոեմի ժանրով ավարտել էր կարծես, եւ մի դաթար եղավ 70-ականների, եթե նայեք առաջին գրքերը մեր սերնդի, հազվադեպ, օրինակ այդտեղ կարող ես հիշել Ղուկա Սիրունյանի իմ մի քանի հեղինակների պոեզիան նկատիունը, որ թեման կա, եւ արձակագիրներից այն գրողների, որոնք ժառանգնեին Մշեցիների, Սասունցիների, ասենք շարունակելով Խաչիկ Դաշտենցի, Մուշեղ Գալշոյանի գիծը, ասենք Վրեժ Իսրայելյան, Ռոլանդ Շարոյան, այդ շարքը եղավ. Իսկ պոեզիան ավելի բանաստեղծությունների մեջ, շարքերի մեջ այդպես արծարծվեց. Խնդիրը սա է, այն ցավի ու ողբի զանգահարումը, ղողանջները ավելի իջան մարդու հոգու, այն մի քիչ ավելի խոսակցականին մոտ, իրեղեն, ասենք մարդկանց, որոնք կան, որոնք եղեռնից հետո ապրել են, նրանց մասին, ավելի կոնկրետացված անհատի մասին, եւ բանաստեղծական ասելիքը ոչ այնքան պաթոսով, ոչ այնքան իր ցավն ու ողբը աշխարհին պատմելու ու պահանջելու, առավել բանաստեղծական նոր ձևերով ասել մարդու կյանքի ճակատագրի մասին կոնկրետ, որ հիմա ապրում է, անգամ եղեռնի հալածական մարդկանց երեխեքի մասին, որոնք եղեռ չեն տեսել, որոնք ուղղակի հիշողություն են կրելու շարունակման համար, հիշելու իրենց ցավը, իրենց տոհմի ցավը, այն ինչ որ Ամերիկայում, Ֆրանսիայում մեր եղեռնապուրց ժողովրդի զավակների գրվածքներու կա, նույնը Հայաստանում ես տեսա այդ երևույթը, եւ մեր սերունդը փաստորեն շարունակում էր այդ կեր, այսինքն թեման ինքը զարգանում է, թեման ինքը շարունակվում է, բայց նոր ձևերով։ Համենայն դեպս այս վերջի 20-30 տարում անկախ Հայաստանի, դա արդեն քաղաքականության մեջ որոշակի դերախաղացություն դարձավ, ցեղասպանության թեման, տարբեր երկրներ ճանաչեցին, չէ, աշխարհում, այնպես որ Հայաստանի քաղաքականության մեջ դա պիտի որ շատ կարևոր անկյունաքարային դեր ունենա։ Ինչու? Որովհետև մենք Արցախյան վերջին պատերազմով էլ, առաջին պատերազմով էլ մենք տեսնում ենք ցեղասպանության գաղափարախոսությունը, Թուրքիայի շարունակվումը։ Տեսեք, ցեղասպանության գաղափարախոսությունը շարունակվում է, ալիևը սպառնում է, բայց այսքանից հետո մենք խոսում ենք թուրքերի հետ բարեկամություն անելու եւ առևտրատնտեսական հարաբերությունների մասին, արդյոք դա ուրեմն դա էլ է քաղաքականություն, այլ քաղաքականություն, այնպես որ գիտեք, պետությունները դրանք անհատներ չեն, պետություններում կան կուսակցություններ տարբեր, քաղաքագետներ կան, տարբեր մտածող մարդիկ կան, ես չեմ հավակնում բոլորին ասել պիտի իմ նման մտածեն, բայց ընդհանուր առմամբ
ցեղասպանության այն գաղափարները, որ Էրդողանն է շարունակում, Ալիևն է շարունակում, չէ՞, մենք դա պիտի խորքով ճանաչենք, իմանանք, նրանք տարբեր ճանապարներով ինչպես են շարունակելու իրենց սև գործը, նրանք եւ առետարատնտեսական ուղիով, եւ ճանապարներ բացելով, եւ բարեկամություն, սուտ բարեկամություն անելով, այսինքն նրանք շատ տարբեր ձևերով են մտածում, բայց մենք, ես ինչքան նկատել եմ, միայն մի տեսակ ունենք մտածելու, մերժելու, ուրեմն պահանջելու ձևը ունենք, բայց սա քիչ է, սա քիչ է, ես այսպես եմ համարում, մենք պետք է եւ մշակույթը դրա մեջ մեծ դեր ունի, որը չենք կարևորում, ինչու չենք կարևորում, երբ որ մշակույթը մի լավ գիրքը, մի լավ պոեմը կամ արձակ գործը, պիտի դա թարգմանվի, պիտի տարածվի, մենք մի 10-15 տարի այդ քաղաքականությամբ հրատարակեցինք, ուրեմն գրքի կենտրոնում, որ ես աշխատում էի, տարբեր լեզուներով, իսպաներեն, ֆրանսերեն, անգլերեն, արաբերեն, պարսկերեն, հրատարակեցինք գրքեր մեր բանաստեղծների և արձակագիրների, և 100-երորդ տարելիցին մենք տարբեր լեզուներով հրատարակել ենք հենց եղեռնի թեմայով մեր դասական գրողների և նաև ժամանակակից, նաև սփյուռքահայ գրողների, այնպես որ Քրիս Բոհջալյանի, Վարուժան Ոսկանյանի և այլն մյուսների գրքերն էլ Հայաստանում մենք հրատարակեցինք տարբեր լեզուներով, և նաև այլ երկրներում մենք նպաստեցինք, որ հրատարակվեն, նաև մեր հայաստանցի գրողների որոշակի գործեր, այնպես որ մշակույթը, գիտությունը, պատմագիտությունը, ամեն ճանապարհ, մենք նաև դեմոգրաֆիկ այս խնդիրները, մենք սփյուռքում ունենք, չէ, հսկայական թվով հայություն, այդ հայությունը միայն այսպես ապրիլի 24-ին չպետք է ակտիվանա, դա ընդհանրապես քաղաքականություն պիտի լինի, ինչպես հրեաներն են, դա դարձել է իրենց ճակատագրի տանող, այսպես ասած, մի ուժը, բայց փոխարենը մենք երբեխված ենք այսօր, մասնատված ենք, այսքանը խոսում եմ ինչի համար, որ մենք պիտի կշռադատենք, և ամեն ճանապարհ, եթե ստիպված էլ լինես ինչ-որ մի բան անելու, ես չգիտեմ, աշխարհի քաղաքականությունը տարածաշրջանային ինչ կհուշի, ինչ կանի, որտեղ մենք չենք որոշում աշխարհի ճակատագիրը, բայց մենք ինքներս ամեն ճանապարհով պիտի այդ խնդիրը կարողանանք հասուտ արձանել, օրինակ ասեմ, մենք մեր ուժերով, մեր այսպես ասած նպատակներով, մեր կարողություններով փորձում ենք աշխարհին հասու դարձնել, ինչպես, օրինակ ասենք, մեր խնդիրը գրականությունն է, մեր հրապարակախոսությունն է, 100-երորդ տարելիցին ես մի գաղափար ունեի, որ հետո ուսումնասիրել էի, տեսել էի, որ եղեռնազող գրողների ստեղծագործությունները, Վարուժանի, Սիամանթոյի, Զորապի, առանցին-առանցին որոշ գործեր տպվել էին, կամ հեղինակի, մի հեղինակի գործ, ինչ-որ մի լեզվով, բայց ընդհանրական ներկայացված չէր, որ աշխարհում տեսնեին, ընկեր, այսքան տաղանդավոր մարդու սպանել է, և հրատարակեցին գեղեռնազող գրողների անգլերեն, ֆրանսերեն, ռուսերեն, գերմաներեն ժողովածունները իրենց կենսագրականներով, առաջաբանով, նաև մենք աշխատակցեցինք Գերմանիայի Ֆրիդրիխ Բոդեկեր գրական միության հետ, և Գերմանիայում երկու գիրք հրատարակեցինք, մեկը Ահավասիկ, այո, սա է, ուրեմն մեր եղեռնազող գրողների նկարներով, կենսագրություններով, նախաբանով, Վազգե Գաբրելյանի իմ խոսքը կար, և իրենց խոսքը կար, ուրեմն
Եվ նաև Գերմանիայում հրատարակեցինք, իրենք իրենց հրատարակչական միջոցներով, ամեն ինչով համատեղ մենք աշխատակցեցինք հեղինակները, ես եմ և Յուրգեն Յանկոբսկին, ուրեմն մեր հայաստանյան դպրոցական աշակերտների շարադրությունները ցեղասպանության վերաբերյալ, թե ինչ է իրենց համար դա, և գերմանացի աշակերտների, այդ երկուսի միացյալ աշխատանքը հրատարակվեց առանցին գրքով և հրատարակվեց Գերմանիայում։ Մենք ուրեմն Մագդեբուրգի Սուրբ Հովհանես եկեղեցում այս գրքի շնորհանդես արեցինք, որին մասնակցեցին Գերմանիայի պենակումբի հայտնի գրողներ 100-ի չափ։ Եվ նաև այսօր արդեն Հայաստանում էլ հայտնի անուն գերմանացի դողան թուրք ազգի գրողներ էր ներկա, որին անցյալ տարի բռնեցին Թուրքիայում, գիտեք Մերկելը բողոքեց եւ այլն, հետո ազատեցին, դողան եկավ Հայաստան էլ, և նա էլ այդ հանդիպանը ելավ և ասեց, որ Թուրքիայում այո այդպիսի ուրեմն մեծ մի խոսքով եղեր, այսքան գրող է սպանվել, հայտնի գրողներ, իսկ որ գերմանացի կարդում էի, զարմանում են, ասում են, սենց իսկապես սենց մեծ գրողներ ապրել են Թուրքիայում ու այդպես, այդ ճշմարտությունը, և այս գիրքը նաև Հալեի քաղաքապետարանում շնորհանդես արվեց և տարածվեց Գերմանիայի գրադարաններում, նաև աշակերտների ուրեմն գրվածքները, մենք նաև դպրոցներում հանդիպումներ ունեցանք աշակերտության հետ գերմանացի, և տարածում ենք այդ գաղափարները ապրելու, հիշելու, պահանջելու, նաև իրենց համար էլ հիվանդագին գերմանացիների, որտեղ հրեաների հետ իրենք այդ մեծ ճեղքվածքը ունեն, հոգեկան, պատմական, սա մի գործ է, որ պիտի ամբողջ Հայաստանը դարձնի իր քաղաքականության էլի են կրկնում անկյունաքարը, ինչպես հրեաները, հրեաները ոչ թե ողբ ու կոծով են անում, այլ գործով, ֆիլմեր են նկարում, գրքեր են հրատարակում, տարածում, Նոբելյան մրցանակներ են ստանում։ Իսկ այսօր ինչ եք տեսնում ֆիլմը։ Մենք հրատարակեցինք տարիներ առաջ, ուրեմն Երվանդ Դոթյանի անիծյալ տարիները, մի աննման գիրք, Իմիդիալոս Երջանկայի հիշատակ մեր գրականագետ ընկերը Հակոբյան լավ ընկեր ունեինք, դա հրատարակեց, գտավ Արևմտյան Հայաստանի թերթերից հատվածները, գումարը գիրքը առնիցյալ տարիները։ Ես առաջարկեցի 15 թվից առաջ ընկերներ այս գիրքը, որը մեծ տեսարաններ չկան, մեծ բաներ չկան, շատ պարզ նկարելու մի ֆիլմ էր Երվան Դոթյանին, ինչպես են գերեվարում, ինչպես են անապատներով տանում, ինչ ծանր բղձավանջային վիճակները ապրել ինքը Երվանդը, այսինքն մի մարդու գրողի մտավորականի վիճակը, ցավը, այդ ամբողջ ողբերգությունը կարտահայտեր, ավելի, քան որ մենք միայն թվեր ասենք այսքան թիվը, ես կարծում եմ մարդու ճակատագիրը առանցին մարդու, դա էլ է խոսք, դա էլ է ձև, ասելու թե ինչ են կրել հայերը այդ եղեռնի ժամանակ, և ամեն դիտակետից պիտի և զանգվածների, և անհատի, և տարբեր երկրներում մեր գաղութների մասին, հա, Սիրիական, Եգիպտոսի, Իրաքի, և այլն, բաներ, որ իսկապես երևա հայերը ոնց են Արևմտյան Հայաստանից, այսպես զոհվել ենտեղ, մի մասը ոնց են դուրս պրծել, մի խոսքով հալացվել, և այլն։ Սրանք էլ եմ ասում ավելի շատ տարածելու համար, ֆիլմեր, ֆիլմերի ձևով, շատ զուսպ, շատ… Իսկ ինչու չեն անում հիմա այս ինչ իմանամ, իրենց հարցնեք, մշակույթի նախարարություն կա, եղել է և շարունակում է հիմա
և մի խոսքով դա արդեն կինոյի և կինոյի զբաղվողների, ֆինանսավորողների այնպես որ գործն է, բայց գրական երկեր կան, որոնք կարող են դառնալ ուրեմն նման ֆիլմերի. Ես ժամանակին հիշում եմ, Անրի Վերնոյը «Մայրիկ» արեց, մենք էլ ցուցադրեցինք, «Մայրիկ» գիրքը հրատարակեցինք. Նույնիսկ մի բան ասեմ, որը այդ ժամանակ տելեի ղեկավարներից էի, տելե ռադիոյի, «Մայրիկը» երրորդ ալիքն էր այսպես տիտրերով թարգմանել, բայց բանով այդպես ձայնը հայերեն արել էին, բայց Անրի Վերնոյը իրենց մեր երրորդ ալիքի ընկերների ասելով թույլ չի տվել, որ Օմար Շարիֆի ու Կլավդիա Կարդինալեի ձայնը հնչի հայերեն, որ չծածկի ֆրանսերենը, որտեղ այդ գաղափարը կար, որ Օմար Շարիֆի ֆրանսերենը հնչի էլի եւ այլն, բայց ապրիլի 24-ի օրը ծրագրում դրել էինք, ես ինքս այսպես ասած փոքրիկ մի խիզախություն արի, ասի դե այդ օրը ֆրանսերեն կամ տիտրերով այդքան չեն էլ հասցնի կարդալ, չեն պատկերացնի ֆիլմը, եւ ձայնով մենք եթեր տվեցինք, ասի եթե Անրի Վերնոյը պիտի դա դիտա, ինձ թող դա դիտա, հա, համենայն դեպս դա լավ ֆիլմ էր, շատ լավ, այդպես Շառլ Ազնավուրի կյանքը միթե չի կարելի նկարել, Շառլի մասին ֆիլմ, էլի նույն թեմայի շրջանակում, հենց Անրի Վերնոյի մասին, իր մայրիկ գիրքը, նա կեսագրական գիրք է Վերնոյի մասին, եւ այդպես շատ բաներ, Արշիլ Գորկու մասին, Արշիլ Գորկու, այսքան գրքեր են գրվել, ես որ տեղակ եմ, ես էլ ուսումնասիրել եմ, գրել եմ, ին վերջին գրքում էլ էսեների տարիներ առաջ գրած Արշիլ Գորկու մասին էսեներից ընդ գրկել եմ, եւ էլի հարցս այ է, որ կան գրական հիմքեր, վեպեր կան գրած, որ Արշիլի մասին մենք պիտի նկարենք, հայերը պիտի նկարեն, նախ Երևանում ապրել է որոշ ժամանակ, աշխատել է ստեպ մի քանի ամիս, եւ այլն, եւ այլն, ուզում եմ ասել, այդ անուններով Արշիլի, Ազնավուրի, Անրի Վերնոյի, մենք պիտի կարողանանք աշխարհին, այո, աշխարհին տեսանելի դարձնել այդ ցավը, այս մարդկանց ճակատագրի վրա ոնց ազդել դա, եւ այլն, եւ այլն, սա մեծ քաղաքականություն պիտի լինի, ոնց որ հրեաներն են անում Շինդլերի ցուցակ, մյուս ֆիլմերով իրենց տարբեր երկրներում նկարում են, Ամերիկայում են նկարել դա, չէ՞, վերջապես Իսրայելը չի նկարել, բայց համենայն դեպս ես կարծում եմ, սա մեծ բացթողում է մեր մշակութային կյանքում, որ չի դառնում քաղաքականություն, ընդհանրապես մշակութային, գիտական եւ այլ ասպարեզները պիտի իրենց քաղաքականությունը լուրջ մշակած լինեն հենց այս ասպարեզի համար, հենց այս ուղղությամբ, մի խոսքով, այդպես։ Քաղաքացու տոնը շարժական էր, այս տարի համընկնում է ապրիլի 24-ին, ձեր վերաբերմունքն ինչպիսին է ապրիլի 24-ի օր, կարելի է նշել նման։ Ես անկեղծ ասած, մարդը ինքը մտավորական լինի, գյուղացի լինի, քաղաքացի լինի, ես մտածում եմ, որ մարդը պիտի այնքան ներքին հարստություն, հագեցվածություն, ավանդներով մշակած, թրծած տեսակ լինի, որ գյուղացու օր, քաղաքացու օր, ավանի օր, չգիտեմ ինչ որ, դա տեղական բնույթի բաներ են, բայց չեմ կարծում այդքան լուրջ ընկալվի դա, որովհետև ապրիլի 24-ի հետ օրերը համ, եթե համընկնի, կամ մի օր հետո լինի, մի օր առաջ լինի, ինքը իր վրա շատ այսպես ասած ուշադրություն չի սևեռի, ես կարծում եմ, որ նման օրերը քաղաքացիները իրանց օրը քաղաքի օր են տոնում, հա, այդ օրը տոնեն, բայց քաղաքացու տոնն է կոչվում, չգիտեմ, ես անկեղծ ասած ես լուրջ այսպես չեմ պատկերացնում, որ դա տոն դառնա, քաղաքացու տոն, աշխարհում կան, ես չեմ հանդիպել, կան քաղաքների օրեր, չէ, կան տոնական օրեր, պատմական եւ այլն, բայց
Այդպես որ քաղաքացին ինքը իր քաղաքացին լինելը նշանավոր է, ես չեմ հիշում։ Մի խոսքով ավելի լավ է մարդ լինի իսկապես քաղաքացի։ Հասկանա, թե ինչ բան է քաղաքացի լինելը, քաղաքացիական իր պարտքի զգացումը, քան ինչ-որ մի օր նշի կամ չնշի։ Ուզում է նշի, ուզում է չնշի, դա այդքան կարևոր չի։ Ուղղակի կրթական համակարգում մանկապարտեզ, դպրոց, բուխ, այդ ամենը պիտի դառնան գաղափար։ Քաղաքի, հայրենիքի, ընդհանուր հայության, մարդկության համար դու ինչ ես անում, ինչ գործեր ես անում։ Անուն էլ մի դի, քաղաքացական իմ պարտքն եմ կատարում։ Չէ, դու մի լավ բան արա, էլի, մի կարգին բան արա, գեղեցիկ բան արա, բարի բան արա, լավ գործ արա։ Սա է քաղաքացիությունը, սա է գյուղացիությունը, սա է մարդու, այսպես ասած, հավատող, հա, կրեդոն էլի, հավատամքն է մարդու, ինչ ասեմ ես։ Ռուսաստանի հետ տեսնում եք մեր ապագան։ Մեր ապագան ես տեսնում եմ, գիտեք ինչ, որևէ երկրի, որը մեր արդեն կարելի ասել 200 տարի, մենք Ռուսաստանի հետ, չէ, 1828 թվականից, ուրեմն անպայմանորեն նույն ցարական Ռուսաստանի մեջ ենք եղել, չէ, ցարական կայսրության քաղաքացիներ ենք եղել, որ քաղաքացի եք ասում, եղել եք մինչև 1918 թիվը, դա մի պետություն է եղել, մենք էլ պետության մեջ ենք եղել, որոշակի կրել ենք և ցարիզմի, այսպես ասած, դժվարությունները, և նաև ժողովուրդը աշխատել է, աճել է, բայց մենք պետություն չենք ունեցել, հայությունը եղել է դրա մեջ, չէ։ Հիմա 18-ից 20 թիվը առանցին պետություն, չէ, հանրապետություն ունեցանք, և որոշակի ուրեմն Ռուսաստանի հետ ոչ համատեղ ճակատագրի ինչ-որ վիճակ, ճիշտ է, անգամ հակառակություններ եղան, չէ։ Ուրեմն 20 թվից հետո էլի հայտնվեցինք Ռուսաստանի հետ, չէ, սովետական, այսպես բոլշևիկյան, հետո սովետական մի պետության մեջ ապրեցինք, կռիվներ, չէ, հայրենական պատերազմում մենք հսկայական դեր ենք ունեցել, հայրս, հետո շինարարություն, հետո գիտություն, ակադեմիա, համալսարան եւ այլն։ Ուրեմն մենք այդ ժողովրդի հետ ունեցել ենք համատեղ ապրելու երկար հարյուրամյակներ։ Եվ բնականաբար այսօր մենք չենք կարող որոշել, մենք այս երկրի հետ չենք ուզում կամ ուզում ենք Ռուսաստանին նկատի ունեմ, մենք իրար հետ շատ շաղկապված ենք, և միջպետական պայմանագրերով, և կենսագրությամբ, 2.5 միլիոն հայ մոտ 3 ապրում է Ռուսաստանում։ Այնքան ենք մենք, այսպես ասած, իրար սերտաճած, նրա վատ ապրելը մեր վրա է ազդում, նրա վտանգված լինելը մեր վրա է ազդում, մենք իրար հետ ապրելու այդ լուծը կրելու և փորձ ունենք, և նաև պիտի քաղաքականությամբ այդ ամենը ճշգրտվի, որը ես կարծում եմ ոնց որ Լևոն Տեր-Պետրոսյանից եկած պայմանագրեր կնքել Ռուսաստանի հետ եւ այլն, սա պիտի շարունակվի բնականաբար, մանավանդ աշխարհաքաղաքական այսօրվա վիճակում, երբ Ռուսաստանն էլ վտանգների տակ է, իսկ նրա վտանգի տակ լինելը շատ վտանգավոր է մեզ համար նաև, որտև Թուրքիան ամեն պահ նժարի վրա այսպես դիտարկում է, մեկ է կոմանցնի, մեկ է կոմանցնի, հետո ՆԱՏՕ-ի անդամ է, ուզած ժամանակ, ոնց որ եղավ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ, նրա ձեռները ոչ մեկ և ոտերը չեն կապելու, թե դու Հայաստանի նկատմամբ չունենաս որևէ նկարտում, որևէ մեկը չի կարող ազդել նրա վրա, այսօրվա վիճակով եմ ասում, այնպես որ ներկա քաղաքականությունը, ներկա աշխարհաքաղաքականությունը մեզ հուշում է անվտանգության հնարավորությունները, առաջին հնարավորությունը Ռուսաստանն է իր
դե իր բազայով, իր մասնակցությամբ, իր ներկայությամբ, իր քաղաքացիական մեջ, հետո ԱՊՀ երկր է, հետո բանի հապկի անդամ է։ Համենայն դեպս այդ բոլորը դա մի քաղաքականություն է, որ ես կարծում եմ պիտի իսկապես լուրջ դիտարկենք, մենք խաղեր, շատ խաղեր տալու ժամանակ չունենք և շատ սխալ է դա, շատ սխալ։ Ինչպես է։ Իսկ ապագան, ապագան ինքը ցավալիորեն պիտի ասել, այսօր Եվրոպան, Ամերիկան, Չինաստանը, Տայվանը, Պարսկաստանը, իրենք, Թուրքիան, դու չանցնեմ Աֆրիկայի կողմերը, հասկանում եք, Լիբիա եւ այլն եւ այլն, այս ամբողջը մի ջրապտույտի մեջ է, չգիտես ուր է գնալու, ոնց է զարգանալու, Ուկրաինան, այս հանգամանք ուկրաինական, պատերազմի եզրին, աշխարհը անհանգստացած, հասկանում եք, հիմա մենք վաղը, մյուս օրը, այն մյուս օրը պիտի ճիշտ հաշվարկենք, պիտի այս ամենից ելնելով, պահպանելով մեր անվտանգությունը նախ և առաջ, անվտանգությունը, մենք, ես չգիտեմ, հետո երկիրը, մյուս երկրները ինչ վիճակում կլինեն, ոնց կլինի, ոնց կառաջանան, ինչ ծրագրեր կան աշխարհում, որտեղ մեզնից կախված չի։ Աշխարհում հզորները ինչ ծրագրեր ունեն, որ ուզում են իրագործեն, մեկը մյուսից ինչ-որ բան է խլում, ինչ-որ ազդեցության գոտիներ են կիսում, թե ինչ կլինի, աստվածաբարին կատարի, ուժերները իրար հետ կարողանան խոսել, որովհետև ամենածանր բանը, երբ այդ ուժեղները չեն կարողանում զրուցել իրար հետ, չեն կարողանում պայմանավորվել, չեն կարողանում մի խոսքով հասկանալ, որ իրենց բաժանվածությունը, թշնամությունը երկրագնդի ճակատագիրն է որոշում, ոչ թե որևէ երկրի, այսօր այդ հարցը չի, հսկա տիրությունների ճակատագիր, մի քանի ռումբի հարց է դա։ Ուզում եմ ասել, մենք մեր ներկան, մեր առաջիկա տարիները մի խնդիր, կարևոր անվտանգության հարցը պիտի լուծենք մենք։ Սկսվել է ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ շարժումը, համանավորի համանախագահն է Սիմ Կուսակցյան նախագահ Հայկ Պապուխանյանը, ինչպես եք վերաբերվում։ Անպայման ես իմ խոսքից երևի դուք արդեն զգացիք, որ մենք շատ ընտրելու տեղեր չունենք, նկատի ունենալով մեր տարածաշրջանը, երկրները, նկատի ունենալով նրանց հարող երկրները, մենք շատ, այսպես ասած, թղթի վրա քաղաքականություն խաղալու, ձևեր տալու ժամանակ չունենք, մենք հիմա պիտի կարողանանք այդ անվտանգությունը Ռուսաստանի հետ ամրացնել նոր տեխնոլոգիական, ուրեմն մտքի զենքերով, նոր գաղափարներով, նոր մտածողությամբ, մեր մտածողություններ պիտի փոխվի, ընկերներ, մենք ամեն ինչ չպետք է մտածենք միայն զենքով է լուծում, ոչ, լուծվում է շատ մշակութային, գիտական և այլ ճանապարհներով, դիվանագիտական, ամբողջ Սփյուռքի ներուժը, հա ասում ենք, բայց դրանք պիտի քաղաքականության մեջ դրվեն, իրենց ինֆորմացիաներով, իրենց մասնակցությամբ Հայաստանի զարգացման և բոլոր բնագավառների համար, մի խոսքով ավելի չխորացնենք, բայց մենք ամենայն դեպս այսօր որպես երկիր հապկի անդամ ենք և Ռուսաստանի հետ ունենք առանցին պայմանագիր, չէ, ռազմաքաղաքական, է բնականաբար դա պիտի ուժեղացվի, բնականաբար, դա չենք կարող ասել, չէ, չենք ուժեղացնում, է որ, է մի ուժեղացրը, հետո ով է քո պաշտպանը, դու ինչ զենքեր ես արտադրում, դու ինչ
հնարավորություն ունես եւ ֆինանսական եւ տեխնոլոգիական, որ նման զենքեր ունենաս, պիտի առնես կամ պիտի քեզ օժանդակեն, պիտի միասնական որևէ ռազմական, չէ, վիճակում լինես։ Է, սրանք են։ Այս Թուրքիան, որ այսպես խաղեր է տալիս, ինչ ո՞նց է անում։ ՆԱՏՕ-ի հետ խաղում է, Ռուսաստանի հետ խաղում է, բանի հետ, Չինաստանի հետ հսկայական ճանապարհների բանի հարցով խաղում է, դա Պարսկաստանի հետ արտակո բան են, խաղեր ունեն, բայց ներքի գիտենք, որ իրար կարող են նրանք իրար արևով չերթվեն, հա, բայց բազը երկերը սենց է լինում, այդպես է լինում, դիվանագիտությունը հետ է, նա մի օր մեկին հայոյում է, մյուս օրը բարեկամ են լինում, մյուս օրը մեծ գումարների բանի մեծ ինչ-որ առևտրական բաներ են, շրջանառություններ են անում եւ այլն։ Է, հա, այսպես է աշխարհը։ Հիմա մենք ինչ ենք նստել այստեղ բաներ հորինում։ Այո, առևտուր են անում մեծ, եւ այդ առևտրով ծախում առնում են երկրներ, հողեր, տարածքներ, ազդեցության գոտիներ, սա է աշխարհը։ Մենք մեր ուղեղը պետք է մի քիչ լվանանք եւ բերենք ավելի իրողության, կոնկրետության, լավ հաշվարկներ տարածաշրջանից սկսած մինչև աշխարհի հետ ուժերների հարաբերությունները եւ այլն եւ այլն։ Է, պիտի հասկանաք, որ մենք չենք որոշողային գերներ։ Մենք ուղղակի ունենք հնարավորություն մեզ ամրացնելու, պաշտպանելու մեր խնդիրները ուժերների հետ նաեւ տարբեր քաղաքական եւ այլ լեզուներով աշխատելու, ընդհանուր սփյուռքի մեր հնարավորությունները օգտագործելով եւ այն երկրներում եւ մեր հայաստանյան ուրեմն համատեղ աշխատանքներով բարդ վիճակ աշխարհում անգամ ամենահզոր երկիր ապահովված չի, Ամերիկայի պես հզոր երկիրը, ներսում տեսակ ինչ ճեղքեր է, Չինաստանի հետ կապված եւ այլն եւ այլն, տեսեք էսա, մենակ Հայաստանը չի այս վիճակում, Ուկրաինայի պես երկիրը ինչ հարուստ հողեր, ինչ բաներ չէ ունի, բայց ի՞նչ վիճակի մեջ է հիմա, տեսեք էլի, տեսեք էսա, աշխարհը փաստորեն ցավոք սրտի մի ժամանակում է հայտնվել, որտեղ մարդը, մարդու հոգին, մարդու ստեղծագործական միտք առանձնապես չեն կարևորվում, այստեղ կարևորվում են տարածքները, հարստությունները, գազի, նավթի, ջուրը եւ այլն եւ այլն, նման բաներն են կարևորվում, մարդը չի կարևորվում։ Իսահակյանի ասած ոգուսովը եկել է արդեն։ Դե Իսահակյանը այնա թող լսի մեր մեծ վարպետը, այդ ոգուսովը իր օրոքել կար, հնցի է իր նամակները, որ կարդում ենք, 13-րդ հատորը Ավիկ Իսահակյանը հրատարակել է, նամակներն են, ես միշտ ասում եմ, ես վերջի ժամանակներս պիտի նորից կարդալ Իսահակյանի նամակները, 10-ական թվականների, 20-ական թվականների, հետոյի, եւ տեսնել, մենք հիմա ապրում ենք այդպիսի ժամանակ, այն ինչ որ ինքը տեսել է, ինքը ինչը վերլուծում է, մենք մոտավորապես նման ժամանակներ ենք ապրում, այնպես որ մեծ գրողը ինքը մի օրվա հարց չի քննում, իր խոսքի դիապազոնը շատ լայն է լինում ժամանակների մեջ եւ երկրների եւ ժողովրդների ճակատագրերի համար, այնպես որ ես էլ եմ շեշտում, մշակույթի նկատմամբ այս ձեռը թափտալով այսպես վերաբերմունքը, սա մեծ հարված է լինելու և մեր ներկային և ապագային։ Շնորհակալություն։